Բարձրացել բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլյուսի պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօրիմ զրուցակիցն է քաղաքագետ Երվանդ Բոզոյանը։ Շնորհակալություն Երվանդ։ Նայիր, ուզում եմ Ռուսաստանից էլ սկսենք, որովհետեւ վերջի իրադարձությունները ամենահետաքրքիր այնուամենայնիվ Ռուսաստանում եմ տեղի ունեցել։ Ես կանխատեսում էի, որ հերթական ընտրությունները դումայում կհաստատեն լճացման տենդենսները, որոնք կային, հա, վերջին 10-12 տարվա ընթացքում, բայց այդպես չեղավ, այսինքն 100%-ով այդպես չեղավ, մի քիչ ուրիշ ձևի եղավ, ինչու։ Ես կարծում եմ, որովհետև ռուս հասարակությունը արդեն հոգնել է այն լճացման ժամանակաշրջանից և ուզում է փոփոխություններ։ Իհարկե, այդ լճացման ժամանակաշրջան ասելով, մենք նաև պետք է հաշվի առնենք, որ Ռուսաստանի համար դա կայունության ժամանակաշրջան էր։ Ի վերջո, այն բեսպրեդզելը, որ կար 90-ական թվականներին այդ երկրում ավարտվեց, չեչենական պատերազմը ավարտվեց, մարդիկ սկսեցին ապրել ավելի բարեկեցիկ, մարդիկ, ասենք, Սոչիների կամ չգիտեմ Ղրիմի փոխարեն արդեն հանգստանում էին Թուրքիաներում և Եգիպտոսներում, և մարդկանց կենսամակարդակը բարձրացավ, սակայն ես կարծում եմ, որ վերջի 10-12 տարվա ընթացքում կենսամակարդակի հետ մեկտեղ չփոխվեց մարդկանց հոգևոր արժեքային համակարգը, այսինքն մարդիկ պահանջում են արդեն փոփոխություններ քաղաքացիական ազատությունների իմաստով, որը Ռուսաստանում կաղում է մինչ այսօր, մարդիկ ուզում էին արդեն քաղաքական ազատություններ, ըստ էության մարդիկ արդեն պահանջում են, որպեսզի այն կլանա օլիգարխիկ համակարգը, որ հաստատված է Ռուսաստանում, արդեն բարեփոխվի և դառնա հնարավորինչափ մրցակցային։ Երևան, տես, ամեն ինչ ճիշտ է, բայց այն կոնֆիգուրացիան, որը կար, հա, հավակնորդների դումայի, հա, նույն Ժիրինովսկի, նույն Զյուգանովը, նույն Միրոնովը ու Եդինայ Ռասիան, այսինքն արդյոք դա հնարավորություն է տալիս ինչ-որ փոփոխությունների հույսերի էջ տալիս, այսինքն խնդիրը հետևյալն է, իհարկե բուն քաղաքական կոնֆիգուրացիան մեծ հաշվով չփոխվեց, սակայն մարդիկ կվերկեցին բողոքական, այսպես ասած, տեսակետից, այսինքն նրանք քվարկեցին հիմնականում Եդինայ Ռասիայի դեմ, քանի որ հիմնական ձերնշած կուսակցություններն էին, որ հիմնական մրցակիցն էին Եդինայ Ռասիայի, մարդիկ որպես բողոք քվարկեցին Կոմկուսին կամ Ժիրինովսկուն կամ Սպրավեդլիվը Ռասիայի, որտեղ այլ հոսանք, այլ ուժ, որը հասցրածներ արդեն դառնար հասկանալի եւ հայտնի ռուսական քաղաքական դաշտում, դեռ չկար։ Եվ այդ իմաստով այս ընտրությունները ցույց տվեցին, որ մարդիկ իսկապես արդեն հոգնել են Եդինայ Ռասիայի մենաշնորից, և նրանք ուզում են փոփոխություն։ Եվ ես կարծում եմ, որ դա լուրջ ազդանշան է, և այդ ազդանշանը պետք է այդ դրանից պետք է հետևություն առնի նաև Պուտինը։ Իհարկե Պուտինը որպես անձ այսօր ալընտրանք չունի Ռուսաստանում, սակայն այն նախկին Պուտինը չէ, որովհետև նախկինում Պուտինը ուներ բացարձակ մենաշնոր, թե իր վարկանի շով և թե իր քաղաքականությամբ, այսօր բոլորը հասկանում են, որ այդ բացարձակ մենաշնորը չկա, Պուտինը պետք է արդեն հաշվի առնի այն հանգամանքի հետ, որ այսօրվա Ռուսաստանը արդեն նախկին Ռուսաստանը չէ, այդ Ռուսաստանը արդեն պահանջում է լուրջ փոփոխություններ, և եթե Պուտինը հաշվի առնի այդ պահանջները, կարծում եմ, որ արդեն նոր այդ Պուտինը, որ կդառնա նոր նախագահ, արդեն Ռուսաստանն էլ կդարձնի նոր, եթե նա հաշվի չառնի, ապա ես կարծում եմ, որ 5-6 տարի հետո ինքը կհայտնվի բավականի ծանր վիճակի մեջ Ռուսաստանի հետ միասին։ Այո, այդ եւ հենց դրա համար, որպիսի պահպանի իր իշխանությունը կամ քիչ թե շատ նորմալ անցնեն առաջիկա նախագահական ընտրությունները, նա առաջակաշել պրոխրովին, դրա համար գիտեք, ես կարծում եմ, որ հետեւյալը, որ Ռուսաստանում այսպես կոչված պրոգրեսիվ կամ հա լիբերալ հասարակությունը իր ներկայությունը փաստորեն չունի, ձեր նշած Ժիրինովսկին կամ Զյուգանովը այդ ներկայությունը չի, Միրոնը բավականին գորշ գործիչ է, մարդիկ պահանջում են փոփոխություն, Յավլինսկին արդեն հնամաշ գործիչ է, մարդիկ պահանջում են, որ նոր դեմք ի հայտ գա, քանի որ Ռուսաստանում քաղաքական գործիչները մեծամասամբ վարկաբեկված են, ըստ էության մարդիկ իդեմս Պրոխորովի տեսնում են ոչ քաղաքական ֆիգուր, նա խոշոր բիզնեսմեն է, և այդ ոչ քաղաքական ֆիգուրի ստեյցիան դեռ չհեղինակազրկված այդ փաստը, ես կարծում եմ, որ գբերի նրան, որ ինքը բավականին մեծ ձեներ կհավաքի, ճիշտ է, ինքը Կրեմլյան պրոյեկտ է, սակայն երբեմն այդ պրոյեկտները դուրս են գալիս իր վերահսկողությունից և դառնում են բավական ինքնուրույն ֆիգուր, ես չեմ կարծում, որ ինքը կդառնա ինքնաբավ ֆիգուր, որը լուրջ կարող է մրցակցել Պուտինին, բայց ինքը կարող է այնքան ձայն հավաքել, որ ինքը կարող է որոշակի ազդեցություն ունենալ հետագա Պուտինի կառավարման համակարգում, որը վերադասարանման համար։ Հենց որ այդ պրոյեկտները փորձում են դուրս գալ իրենց պրոյեկտի ուրեմն սահմաններից, նրանց գլխին խփում են, եւ նույն Պրոխորովի գլխին խփեցին, չէ՞, նա փաստորեն Սուրկովի հետ պայմանավորվել էր այդ պրավայ դելան, որ ղեկավարի բան, հետո դուրս եկավ ինչ որ բան, սխալ բաներ ստացած խոսել, իրենց մի անգամ էլ պրավայ դելից բան արեցին, ուրեմն աշխարհում պրոցեսները այդպես են լինում, պրոյեկտները երբեմն խփում են գլխին եւ նրանք վերանում են, երբեմն չեն խփում, նրանք դառնում են կոնկրետ կայացած գործիչներ, այդպիսի պրոյեկտները նաեւ Շևարդնաձեի ժամանակ նույն Սահակաշվիլին կամ Ժվանյան, նրանք էլ էին պրոյեկտներ Շևարդնաձեի կողմից,
բայց հետո ժամանակի ընթացքում նրանք կոնյունկտուրան ճիշտ հասկացան եւ այդ պրոյեկտների այսպես ասած վերահսկողությունից դուրս եկան եւ դառան ինքնաբավ գործիչներ եւ տեսեք թե ինչ կատարվեց Վրաստանում։ Նույնը կարելի ասել Յուշչենկոյի մասին կամ Տիմոշենկոյի մասին, ովքեր Կուչմայի վարչակազմի կարկառուն ներկայացուցիչներ էին, ովքեր որ նույնպես պրոյեկտներ էին, բայց որոշակի ժամանակ անց այդ պրոյեկտները դուրս եկան վերահսկողությունից եւ դարձան ռեալ ինքնաբավ գործիչներ։ Եվ Պրոխորովը այդպեսին կդառնա։ Ես չեմ կարծում, որ կդառնա, այսպես չեմ ուզում այդպեսի այսպես ասած վարկած պնդեմ, բայց ես կարծում եմ, որ այդպեսի հնարավորություն կա։ Դե ինչպեսին կլինի Պրոխորովը անձամբ, ես իրեն որպես անձ չեմ ճանաչում, բայց այդպեսի շանս, այդպեսի հնարավորություն ինքը ունի, որտեվ ինքը համատած այլ գործիչների դեռ այդքան վարկաբեկված չէ, որտեվ ինքը քաղաքական գործիչ չէ։ Իսկ Ռուսաստանում ցանկացած քաղաքական գործիչ ինչ որ իմաստով վարկաբեկված է, որտեվ այդ դասակարգն է արդեն վարկաբեկված։ Իսկ բիզնեսմենները վարկաբեկված չեն։ Բիզնեսմենները, գիտեք, Ռուսաստանում տրադիցիոն մեծահարուստներին չեն սիրում, սակայն ստերության կա այլ գործոն, քանի որ մարդկանց մոտ բոլոր քաղաքական գործիչները համարվում են կամ ստերության վարկաբեկված, կամ ասենք, չգիտեմ, կաշառակեր եւ այլն, ապա Պրոխորովը հանդես է գալիս մի մարդ, որ ինքը մեծ հարստություն եւ նրա համար կարիք չկա, որ ինքը կոռուպցիոն ինչ-որ սխեմա աշխատի։ Աշկա կուշտ է, հա, աշկա կուշտ է, այդ սխեման աշխատում է ռուսական հասարակության մեջ, եւ ես կարծում եմ, որ այդ հենց այդ գործոնը հաշվառելով նրա որոշակի ուսանիշներ կհավաքի։ Պրոխորով Ծառուկյան բան զուգահեռ կարող են կանցկացնել։ Գիտեք, կարծում եմ այդպիսի զուգահեռներ կան, նույնը կարելի ասել Իվանիշվիլու մասին Վրաստանում, սա այդ նույն տենդենսն է, այսինքն այդ մարտիկ, քանի որ քաղաքական գործիչներ չեն դասական իմաստով, եւ քանի որ այդ հասարակություններում քաղաքական գործիչները մեծ համասամբ վարկաբեկված են, տարբեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, դու իհայտ են եկել փաստորեն այդպիսի գործիչներ, տնտեսական գործիչներ, ովքեր որ ըստ էության հասարակություններում հանդես են գալիս որպես մարտիկ, ովքեր որ աշկը կուշտ է եւ նրանք կուզենան ինչ-որ փոփոխություններ անել, նրանք անկեղծ այդպիսի ցանկություններ ես համոզված եմ որ ունեն։ Այլ խնդիր է, որ ինչքան է պետք փոփոխությունները։ Գիտեք, հարուստ մարդուն աղքատ երկրում ապրելը եւ այդ աղքատության մեջ իրենք դիսկոմֆորտ են իրենց զգում, իրենք համարում են, որ իրենք հաջողության են հասել իրենց կյանքում, եւ ըստ էության նրանք կուզեն, որ իրենց վատ աչքով չնայեն նաեւ հասարակությունները, եւ որոշ ժամանակ անց այդ խնդիրը, երբ որ լուծվում է, նրանք փորձում են արդեն քաղաքական ամբիցիա դրսևորեն, որը իմ կարծիքով հասկանալի է։ Այդպիսի ճանապարհով նաեւ անցել են մի շարք երկրներում, մի շարք այլ երկրներ, Բերլուսկոնին նույն ճանապարհով է անցել Իտալիայում, կամ Հենրի Ֆորդը, երբ որ Միացյալ Նահանգներում նախագահ դարձավ, նույնպես մեծահարուստներ, դուք գիտեք, որ ըստ էության խոշոր կլան օլիգարխիկ համակարգի ներկայացուցիչ է։ Հենրի Ֆորդը։ Ջերալդ Ֆորդը։ Այո, եւ դարավ նախագահ, դուք հիշում եք։ Նույնը կարելի ասել Բերլուսկոնիի մասին, որը խոշոր մեդիա մագնատ էր, որը նույնպես այդ ճանապարհով հասավ, այսինքն ես կարծում եմ, որ դա ստեյցյան տրամբանական որոշակի մարտիկ կան, որ զինվորականներն են դառնում նախագաներ, մարտիկ կան, որ մեծահարուստներ են դառնում, մարտիկ կան, որ ոչ զինվորական են, ոչ մեծահարուստներն են, դասական քաղաքական գործիչներ են, կամ չգիտեմ, իրավաբաններ են, կամ մտավորականներ են, ինչպես որ ասենք Վասլավ Հավելը, որը մահացավ, դուք գիտեք, ասեմ, որ այստեղ որևէ տարօրինակ բան չկա։ Խնդիրը ես այնուամենայնիվ, եթե ես հարստացել եմ այն համակարգի շնորհիվ, որը կար, չէ՞, այսինքն այսօրվա մեր օլիգարխները հարստացել են այն համակարգի շնորհիվ, որը կա, եթե նրանց հնարավորություն չտրվեր հարստանալու այս 20 տարվա ընթացքում, նրանք չէին հարստանալ։ Ինչու նրանք պետք է պայքարեն այդ համակարգի դեմ, ի՞նչն է նրանց դրդում։ Գիտեք, խնդիրը կանում է նրանում, որ նրանք հարստացել են ֆորմալ իմաստով չխախտելով այն օրենքները, այլ խնդիրը այդ օրենքները, գիտեք, ոչ մի օլիգարխ ինքը ստեյցիան բնականաբար խոշոր մեծահարուստ առանց որևէ ինչ-որ բանի չի կարող հասնել, դա բնական հասկանալի վիճակ է, բայց դա ոչ միայն Հայաստանում է կամ Ռուսաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում է։ Եթե դուք ասեք, որ Քերքորյանը ստեյցիան սպիտակ ուղակի ձեռնեսներով է աշխատել իր միլիարդները, ապա ես դեր այդ կվիճեմ։ Այլ խնդիրը, որ խաղեկանները մի քիչ դժվարացնում են իր համար այն ճանապարհը, միջդեռ ավելի հեշտ է միգուցե Պրոխորովի կամ Իվանիշվելու կամ Ծառուկյանի համար Հայաստանում, Վրաստանում կամ Ռուսաստանում, սակայն մեծ հաշվով այն օրենքները թույլ էին տալիս, որ մարդիկ շատ արագ հարստանան, Զալագովի աուկցիոնները, հա, շատ էժան սեփականաշնորհումը եւ այլն, եւ այդ մարդիկ ըստեյցան օգտվել են այդ հնարավորությունից, բայց իրենք չեն մեղավոր, որ ըստեյցան այդ խաղիկանները իրենք չեն հնարել, ուղղակի իրենք օգտվել են դրանից, եւ սովորաբար հասարակությունները մեղադրում են այն մարդկանց, ովքեր այդ խաղիկանները հաստատում են, այլ ոչ թե նրանց, ովքեր օգտվում են։ Եվ նույնը ես կարող եմ բերեմ Հարավային Կորեայի օրինակը, երբ որ այն ժամանակ դիկտատորները ստեղծեցին այդպիսի պայմաններ, երբ որ ձևավորեցին կլանա օլիգարխիկ համակարգեր, եւ երբ որ եկավ ժամանակը դեմոկրատիզացիայի,
Ես էլ այդ ժամանակ ձեր թերթում այն ժամանակ գրում էի դրա մասին։ Չոբոլները, ինչի՞ որ զգոց։ Չոբոլները։ Չոբոլները։ Ապա հասարակությունները այստեղ ոչ մի բիզնեսմենի չպատժեցին, եւ այդ բիզնեսմենները դարձան խոշոր շատ դրական դեր կատարեցին այդ երկրների բանուկ, օրինակ նույն Toyota-ն կամ Sony-ն կամ Panasonic-ը, դրանք խոմ հասարակ գուտկաչիներ չէին, դրանք այն ժամանակ այդ երկրների կլանալու գլխին համակարգի ներկայացուներ էին։ Միջդեռ պատժվեցին այն մարտի կարգերը խաղականները հաստատում էին։ Այսինքն նման պայծառ եւ լավատեսական սցենարներ Հայաստանին է սպասում։ Գիտեք, ես կարծում եմ, որ ցանկացած ժողովուրդ ինքն է ընտրությունը կատարում, թե ինչ ճանապարհով կարող է գնալ։ Ըստ էության Հայաստանում եւ ինչպես նաեւ Ռուսաստանում բնականաբար փաստ է, որ կան կլան օլիգարխիկ համակարգեր։ Բնականաբար մենք ունենք խնդիր վերափոխելու այդ համակարգը, սերսարքելու մրցակցային դաշտ։ Այդ մրցակցային դաշտի ձևավորումը դա կենսական խնդիր, որպեսզի մեր երկրները զարգանան, որտեղ կապիտալիզմի զարգացումը կախված է մրցակցությունից։ Եթե չկա մրցակցություն, կապիտալիզմը վերածվում է ֆեոդալիզմի։ Եթե կա մրցակցություն, կապիտալիզմը բերում է մեծ բարեկեցության։ Հիմա ես կարծում եմ, որ այդ ճանապարհն ենք մենք ընտրելու, եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ այդ ճանապարհով գնանք։ Դրա վառ օրինակը ես կարող եմ ելնել, մենք ընդամենը մի քանի տարի առաջ ունեինք մոնոպոլիա հերահաղորդակցության ոլորտում, որտեղ Armentel-ն էր։ Բայց ըստ էության մենք բոլորս էլ հասկանում ենք, որ ոչ հույները, ոչ էլ Յորգուլասը մեղավոր չէին, որ այդ ոլորտում կար մոնոպոլիա։ Մեղավոր էին այն մարդիկ, որքեր որ այդպիսի խաղի կանոնային հաստատել։ Եւ ընդամենը մեկ վիվասել մտավ 2005 թվականին մրցակցային դաշտ, եւ մենք տեսանք, թե ինչ տարբերություն եղավ այդ դաշտում։ Եվ մենք արդեն չենք ասում, որ նույն Beeline-ը, Vivacell-ը կամ Orange-ը դա կլան օլիգարխիկ համակարգի ներկայացներ են։ Դրանք միգուցե ամենախոշոր փող աշխատող կորպորացիաներ են Հայաստանում, սակայն ոչ մի քաղաքացի ջղայնացած չէ այդ կորպորացիայի դեմ, որտեղ նրա տեսնում է այդ մրցակցության բարիքը եւ տեսնում է եւ ստեղծան ուրախ է, որ այդ մրցակցության արդյունքում բոլորը օգտվում են։ Եւ ոչ մի մտքով չի անցնում, որ մեղադրել որ Beeline-ին կամ Vivacell-ին կամ Orange-ին, որ նրանք գերշահույթներ են ստանում։ Այսինքն պետքա կոտրել ենթադրենք շաքար ներկայելու մոնոպոլիան, կլինի Ալեքսանյան շտրիխ Ալեքսանյան շտրիխ 2, այդ դեպքում ոչ մեկ նրանց օլիգարխ չի համարվի։ Եթե այդպիսի մոնոպոլիան վերանա եւ լինի լուրջ մրցակցություն, ապա դուք կտեսնեք, որ դրամ այդ դրա մասին խոսակցությունը ուղակի կվերանա։ Ոչ միայն շաքարի, այլ նաեւ մի շարք այլ ոլորտների մեջ։ Դա շատ պարզ խնդիր է, որտեղ եթե կապիտալիզմ կա, կապիտալիզմի մեջ պետք է լինեն եւ աղքատներ եւ հարուստներ։ Դա բնական վիճակ է։ Այսինքն հարուստների ինստիտուտը ոչ միտեղ չի արգելված։ Այլ խնդիրը, որ այդ հարուստը ինչպես պետք է ինքը շարունակի հարստանալ մրցակցության ճանապարհով, որը կբերի բարիք նաեւ մյուսների համար։ Դա մոնոպոլիայի ճանապարհը, որը ոչ մի բարիք չի բերի ոչ մեկի համար։ Այսինքն մենք պետք է այդ ընդունությունը կատարենք։ Այսինքն ստեղ մեղավորը ոչ թե հույներն ու կողյուղուլաս, ունենք զլավ հիշում եմ, որ մինչև 2005 թվականը Հայաստանում նույնիսկ կային մարդիկ, որ հակահունական տրամադրություններ ունեին բուն Armentel-ի պատճառով։ Սակայն մարդիկ չէին հասկանում, մարդիկ չէին հասկանում, այստեղ ոչ թե հույներն էին մեղավոր կամ յուղուլասը, այլ այն խաղականն էր, որ մեղավոր։ Եվ հերիք էր, որ փոխեր այդ խաղականը, եւ մարդիկ տեսան, թե ինչ բարիք առաջացա, երբ որ նույն Easy Card-ը $200-ից դարձավ ընդամենը 200 դրամ, հասկանու՞մ եք։ Այսինքն շատ կարևոր է մենք հասկանանք, որ օլիգարխիկ համակարգի համար օլիգարխները մեղավոր չեն։ Օլիգարխները դա ածանցյալ բնույթ են, ածանցյալ հետևանքն են այն համակարգի, այն խաղականների, որը հաստատված էր թե Հայաստանում, եթե Ռուսաստանում։ Հետևաբար, երբ Տեր Պետրոսյանը որոշակի հույսեր սկսեց կապել Բարգավաճ Հայաստանի եւ Ծառուկյանի հետ, նա ճիշտ էր։ Գիտեք, ես կարծում եմ, որ ցանկացած մարդ, որը միջին կրթություն ունի, իրեն մոտ պետք է այդպեսի հարցադրում չառաջանա, որտեղ նա ասեց ուղղակի դասագրքային ճշմարտություններ, որին ուղղակի առարկել է կներեք, բայց ապուշության էլեմենտ է, որովհետև ստեյության ինչին պետք է առարկվի։ Ա պիտի առարկվի, որ օլիգարխներին պետք է գնդակահարենք, պիտի առարկվի, որ օլիգարխները չարիք են Հայաստանի համար։ Հայաստանը մեր չարիքային խաղականն է, որ հաստատված է։ Այն մենաշնորհային, ոչ մենաշնորհային մտնոլորտները, վիճակները, որ կան, հերիք է փոխել խաղականը, սարքել մրցակցային վիճակներ, եւ բոլոր օլիգարխները կարելի ինտեգրել այդ համակարգի մեջ, եւ Հայաստան դրանից կարող է օգուտ ստանալ։ Այստեղ երկրորդ կարգից անգամ չկա։ Եվ սուղակի վատ եմ ասում, որ տարարական խնդիրների շուրջ ինչ-որ դիսկուսիաներ է գնում, եւ մարդիկ ինչ-որ տեսակետներ են հայտնում։ Սա դասակալքային ճշմարտություններ են, որ մարդիկ ինչ տեսակետներ են հայտնում։ Ասում են, որ ՀԱԿ-ը չպիտի միանա Բարգավաճ Հայաստանի հետ, այդ տեսակետը կարող է լինել։ Խնդիրը ոչ թե միանալու կամ չմիանալու մեջ է, որտեղ ես կարծում եմ, որ ինքը քաղաքագիտական վերլուծությունով հանդես եկավ, որտի իմաստը կայանում է նրանում, որ եթե գալիք ընտրությունների ժամանակ լինի մրցակցություն, դա շատ ավելի լավ կլինի, որ քանսե չլինի այդ մրցակցությունը, որովհետև եթե Բարգավաճ Հայաստանը գնա ինքնուրույն ճանապարհով առանց միասնական ցուցակի, ապա պետական մեքենային հնարավոր է հակադրվել մեծ կոալիցիայով։ Սա շատ դասակարին ճշմարտություն է, որ կարծում եմ, որը ինչ-որ այլ ինչ-որ քննարկման խնդիր չէր, չպետք է լինել, որտեղ բոլորս էլ հասկանում ենք, որ պետական մեքենան շատ ավելի ուժեղ է, քան ցանկացած կուսակցություն, լինի դա Բարգավաճը, Հայազգային կոմիտեի դաշնակցությունը։ Նա այդ մարդը ուղղակի պարզ ասաց, որ
ճիշտ կլինի, որ եթե Բարգավաճ Հայաստանը գնա ինքնուրույն ճանապարհով, այդ ինքնուրույն ճանապարհը գերի նրան, որ գալիք ընտրությունների ժամանակ բոլորը կարող են կոնսոլիդացվել եւ կոնսոլիդացիայի արդյունքում մենք իսկապես համատարար արդար ընտրություններ կարող ենք անցկացնել։ Դա շատ բարդ խնդիր է, այստեղ երկրորդ տեսակետ ամկարությամբ կարող է։ Կարող է արդյոք Բարգավաճ Հայաստանը գնալ ինքնուրույն ցուցակով, որը շատ հավանական է, որ այդպես էլ կլինի, այնուամենայնիվ պայմանավորվի իշխանության կուսակցության հետ եւ ստանա այն բաժինը, որը իշխանության կուսակցությունը նրա համար նախատեսել է։ Գիտեք, այս կանգնում ամեն ինչ հնարավոր է, բայց որպեսի մենք այդ հարցի պատասխանը տանք, մենք պետք է իմանանք կոնկրետ ընտրությունները ինչպես կլինեն։ Ըստ էության Բարգավաճ Հայաստանը այսօր բավականին գուֆերային գոտու դեր է կատարում իշխանության եւ հասարակության միջեւ։ Հասարակության մեջ կա մեծ դժգոհություն իշխանության նկատմամբ, ինչը վտանգավոր է, որովհետեւ դա կբերի նրան, որ ես չեմ բացառում, որ գալիք տարվա մայիսին կարող են կրկնվել այն նույն process-ները, որ եղավ 2008 թվականի մարտին, որովհետեւ շատ ավելի ծանր է վիճակը, քան նախկինում, որովհետև եթե նախկինում կար կոնսոլիդացված իշխանություն, եթե նախկինում կար կոնսոլիդացված բիզնես դասակարգ, որը այնուամենայնիվ պաշտպանում էր իշխանության տեխնացուին, ապա այսօր այդպիսի վիճակ չկա։ Այսօր իշխանությունը տրհոված վիճակի մեջ է, տեսեք, բանակում երկու բևեռներ կան՝ Խաչատուրով Սերան Օհանյան, MVD-ում երկու վեկտորներ կան՝ Ներսիկ Նազարյան եւ Ալիք Սարգսյան, Վովա Գասպարյան, Հովիկ Աբրամյան եւ Տիգրան Սարգսյան, այսինքն ամբողջ պետական ապարատը պարակված վիճակի մեջ է։ Խոշոր բիզնեսը այսօր միանշանակ գործող իշխանությունը չի պաշտպանելու։ Միջին բիզնեսը ըստ էության, եթե 2008 թվականին առնվազն մտավախություններ Տեր Պետրոսյանից, ապա այս պայհատրությամբ միջին բիզնեսի մեծ մասը ըստ էության չի աջակցել Ռուսաստան իշխանություններին։ Մանր բիզնեսի մասին ուղղակի խոսք անգամ չկա, նրանց կեսը արդեն ոչնչացված է, մյուս կեսն էլ ուղղակի օր ու ժամ է սպասում, որ գա այդ մայիսը։ Այսինքն ուզում եմ ասել, որ այս պայմաններում գոն բուն իշխանության համար բավականին պայթունավտանգ վիճակ է։ Բարգավաճ Հայաստանը իրենից ներկայացնում է մի բուֆեր այդ հասարակության եւ իշխանության միջեւ։ Եվ եթե Բարգավաճ Հայաստանը միաձուլվի իշխանության մեջ, ապա մենք մայիսին կստանանք սև եւ սպիտակ պատկեր քաղաքական դաշտի, որը ես կարծում եմ, որ անխուսափելիորեն կբերի արունահայցության։ Սպիտակը ով է դինելու այդ դեպքում։ Սև ես սպիտակ, այսքան սպիտակը կլինի, ասենք սևը կլինի ընդհանրենք իշխանությունը, սպիտակը կլինի իշխանությանը հակադրվող անդիմադիր զանգվածը։ Այդ անդիմադիր զանգվածը ինչ կոնգլոմերատների իրանից կլինի, այսօր ես չեմ կարող ասեմ, բայց պարզ է, որ այդ անդիմադիր զանգվածի մեջ կլինեն նույն հայազգային կոնգրեսը, նույն ժառանգությունը, նույն դաշնակցությունը, բոլորը կոնսոլիդացվեն, նույն այնտեղ ի հայտ կգան նոր դեմքեր։ Ես չեմ բացառում, որ այստեղ կարող է շատ վտանգավոր սցենարներ գնալ բուն երկրի համար, նաև իշխանության համար։ Եվ ես կարծում եմ, որ պեսի, եթե մենք ուզում ենք, որ ստեղության արունահեղությունից զերծ պահենք մեր երկիրը, ապա մենք կարծում պետք է, որ այդ բուֆերային գոտին լինի։ Բուֆերային գոտին կբերի նրան, որ ընտրությունները հնարավոր չի լինի այնքան կեղծել, այնպես ինչպես որ նախկինում էր կեղծվում, որովհետև այնուամենայնիվ Բարգավաճ Հայաստանի պետական կուսակցական մեքենան բավականին հզոր է այսօր, ինքը կարող է հակազդել պետական մեքենային, եւ եթե իրեն իհարկե նաեւ աջակցեն նաեւ հարակից քաղաքական ուժերը, նույն հայազգային կոնգրեսը, ժառանգությունը կամ դաշնակցությունը։ Եվ ես կարծում եմ, որ եթե այդ կոալիցիան ձևավորվի ընդդեմ գերտիկների, ապա ես կարծում եմ, որ Հայաստանում իսկապես կարող են ընդանալ հեղափոխական ընտրություններ, լավ իմաստով եմ ասում, հա, եւ դրանից կշահեն բոլորը, որովհետեւ եթե մենք, ես կարծում եմ, որ կշահեն բոլորը, որովհետեւ թավշյա process-ներից ես կարծում եմ, որ ոչ մեկի գլուխը չեն ջարդի, ոչ մի քադաֆիացում չի լինի, ոչ մի, ասենք, չգիտեմ, մոգոլ թաթարական կարգախոսներ չեն լինի։ Ես դրա մեջ համոզված եմ, որտեվ եթե ստեյության սև սպիտակային դաշտը ձևավորում, անխուսափելիորեն առաջանում են մոգոլ թաթարներ եւ, ասենք, հրեշտակներ։ Սա է վատը, սա է խնդիրը։ Այսինքն այստեղ դիլեմման միասնական ցուցակի ոչ թե դա վերաբերում է կոնկրետ նախ երկու կուսակցներին, դա դիլեմման նաեւ մեր բոլորիս համար է։ Մենք ուզում ենք, որ լինի հայունահեղություն, ապուրեմ մենք պետք է, ասենք, դիտորդի կարգավիճակով, սենց մեծամիտ վելույթական, չգիտեմ, բաներով ձևակերպենք, թե կլինի, թե չի լինի։ Եթե մենք ուզում ենք, որ հայունահեղություն չլինի, ապա մենք իսկապես պետք է շահագրված լինենք, որ Բարգավաճ իսկապես գնա ինքնուրույն, եւ ինքնուրույն գնալով այդ ձևավորվի այդ համերաշխ կոնսոլիդացիան, որպեսզի ընդդեմ կեղծիկի, հնարավոր կեղծիկի, եւ դրանից կօգտվեն շահերը բոլորը։ Ես մի օրինակ բերեմ, հա, կա իշխանություն, կա Բարգավաճ եւ կա հայազգային կոնգրես։ Մարտիկ կան, որ չեն սիրում հայազգային կոնգրեսին, դա հասկանալի է։ Մարտիկ կան, որ չեն սիրում Բարգավաճին, նույնպես հասկանալի է։ Մարտիկ կան, որ չեն սիրում գործող իշխանությունը, նույնպես հասկանալի է։ Եթե որևէ մեկի մենաշնորը լինի, ապա դա վատ կլինի ցանկաց բոլորիս համար։ Ես նույն Արմենթելի օրինակն է։ Արմենթելի, կներեք, Բիլայնի, Վիվասելի եւ Օրանժի մրցակցությունը իրար հետ բերում են նրան, որ մենք ստանում ենք փաստորեն շատ լավ արդյունք։ Եթե լինի ռեալ մրցակցություն Բարգավաճի, հայազգային կոնգրեսի եւ հարաբերական կուսակցության միջև, ապա դրանից մենք կշահենք բոլորս, բացի նրանցից։
Ես դա եմ ուզում նշեմ, որ ստեղության այդ ռեյալ մրցակցունն է, որ բերում է հնարավորինչապ արդար ընտրությունների, այդ ռեյալ մրցակցունն է, որ պաստորեն մեզ կբերի քաղաքական դիվիդենդներ, այդ ռեյալ մրցակցունն է, որ ստեղության մենք կստանանք զանազան շատ դրական արդյունքներ։ Եվ հակառակը, եթե այդպիսի մրցակցություն չեղավ, ապա մենք ոչ մի դրական բան չենք ստանա։ Բարգավաճը Քոչարյանի կուսակցությունն է։ Գիտեք, դրանք ամեն ինչը սաղ պայմանական խոսակցություններ են։ Որտեղ Բարգավաճը դա ինքնաբավ քաղաքական ուժ է, այս իմաստով արդեն դարձել է Բուֆերային գոտի է ես ներկայացնում։ Բնականաբար Բարգավաճը իր բավականին մեծ ազդեցություն ունի նաև երկրորդ նախագահը, բայց այստեղ ոչ մի վտանգավոր բան չկա, ինչի մասն է խոսքը։ Այսինքն, ինչ մտավորն է մտավախությունը, որ մարդիկ այդպեսի հարցադրում են տալիս։ Հավանաբար մտահոգությունը այն է, որ հենց Քոչարյանի ժամանակ տեղի ունեցավ զերացած արյունահեղությունը 2008 թվականին։ Գիտեք, ես կարծում եմ, նրա հրահանգով հավանաբար։ Գիտեք, դա նույնպես մի քիչ ավելի պարզունակ պատկերացումներ են, որովհետև արյունահեղությունները լինում են ոչ թե մեկ անձի պատճառով, այլ մի շարք գործունեությունների հանգամանքների բերումով։ Ես կարծում եմ, որ արյունահեղությունը եղավ այն բանի պատճառով, որ այն ժամանակ ստեղության գործող նախագահը որոշեց մեկ փուլով ընտրվել։ Որտեղ մեկ փուլով եւ երկու փուլով ընտրվելու հանգամանքները դրանք ֆունդամենտալ տարբերություն ունեն։ Սերժ Սարգսյանն է մեղավոր, որ մարտի 1-ին։ Ոչ թե ես չեմ ուզում մենակ Սերժ Սարգսյանի մեղքը։ Գիտեք, դա համալիր մի հատ իրանիսի պատճառներ կային։ Մեկը ասել մոնղոլ թաթար, մյուսը այդ մոնղոլ թաթարը պետք է ուրեմն փորձի պաշտպանվել, մյուսը պետք է, այսինքն մի շարք պատճառներ կային, պատճառներից մեկը նաև Սերժ Սարգսյանն էր, որը ստեցան որոշեց, որ մեկ փուլով պետք է ընտրվի։ Մեկ փուլով ընտրվելը, գիտեք, դա բավականին բարձ սխեմա է։ Մեկ փուլի ժամանակ մարդը պետք է ունի բացառիկ հեղինակություն պետք է ունենա, ինչպես որ օրինակ Տեր Պետրոսյանը ուներ 1991 թվականին։ Այդպիսի վիճակ 91 թվականից ու արդեն Հայաստանը չի եղել։ Դրա վառ վկան կայացավ այն, որ 96 թվականին նույն Տեր Պետրոսյանը, որ մեկ փուլով փորձեց ընտրվել, առաջացավ այդ բանը, ոչ ստանդարտ իրավիճակը, հա։ Եվ նույնը Սերժ Սարգսյանը, որ փորձեց մեկ փուլով ընտրվել, այդպիսի իրավիճակ առաջացավ։ Բայց միայն ինքը մեղավոր չէ, որովհետև եթե հասարակությունը բևեռացված է, սերս սպիտակ է, այսինքն ստա ով է հրամայում կրակել, սպանել, ջարդել, բրշել։ Եթե մենք մտածենք այդքան կենցաղային պատկերացումներով, թե կոնկրետ ով է հրամայում, ով է կրակողը, մենք ուղղակի կենցաղային բանաձևերով կարանք մանգան գտնենք, որ այս մարդը եթե հրամայել է, սել կրակել է, ուրեմն դրանք է կոնկրետ մեղավոր են։ Իսկ ով բերեց այդ, իսկ ով որոշում քաղաքական որոշում կայացրեց, որ մեկ փուլով պետք է գնա, ով որոշում կայացրեց, որ այդպեսի կարգախոս։ Այսինքն ուզում ասեմ, որ այդտեղ բոլորն են մեղավոր։ Այստեղ մեկ անձի մեղադրելու կամ դա քաղաքական նախոս մանգալը իմ կարծիքով անշնորհակալ գործ է, եթե մենք ուզում ենք, որ լուրջ հետևություններ անենք ապագայի համար։ Որտեղ եթե մենք հետևություններ չանենք, ապա մայիսի արյունահեղության պատճառով, եթե Քոչարյանը չկա, ելուն որ քաղաքական նախազին կարող ենք մանգան գտնենք։ Այդ հարցը ես ուզում եմ տամ այն մարտական ներողություն չհասկացա ձեր հարցը։ Իսկ եթե օրինակ մայիսին գարիք տարվա մայիսին լինի այդպեսի մի հատ իրավիճակ, այն ժամանակի արյունահեղությունը, մեկ էլի պիտի մարտու կը մանգանք, դա ասենք այ հիմա։ Բնականաբար Սերժ Սարգսյանը մեղավոր կդրա։ Գիտեք, հարցը գիտեք ինչ, դա նույնպես նույնպես եմ ասում, պարզունակ է այդպեսի հարցադրումները դնելը։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ սև սպիտակային դաշտ չունենանք։ Սա է ամենակարևորը։ Եթե մենք սև սպիտակային դաշտ ունենանք, ապա սև սպիտակի պարագայում արյունահեղության պատճառով պատասխանատվությունը կրում է երկու կողմներ պատասխանատվությունը։ Դա օբյեկտիվ իրավիճակ է։ Չէ, եթե դուք ուզում եք օբյեկտիվ գնահատեք քննքին։ Այսինքն 96 թվականի Վազգեն Մանուկյանը մեղավոր էր։ Իհարկե մեղավոր էր։ Ինչո՞ւ էր մեղավոր։ Եթե նույնպես եմ ասում, եթե կա ֆորս մաժորային իրավիճակ, Արամ, երկու կողմն իր մեղքը ունենում է։ Դա օբյեկտիվ իրավիճակ է, ես նույնպես եմ կրկնում։ Չի լինում այն բան, որ մեկը հրեշտակ է դառնում, շատ լավ գիտեք, մյուսը դառնում է, չգիտեմ, չարիքի բևեր։ Այդպեսի բան չի, դա կեղծ կատեգորիաներ են։ Եթե մենք մեր հասարակությունը պետք է ապրի այդ հրեշտակի եւ չարիքի բևեռների պատկերացումներով, մենք երկար շատ երկար չենք կարող գնանք առաջ։ Շատ լավ, վերջին հարցը, հերոստատիտողի հարցը, որը էլի ավանդական է, հա։ Քոչարյանը հնարավոր է, որ վերադառնա քաղաքականության եւ իր շանսեր ունենա, կունենա, եթե վերադառնա։ Ես կարծում եմ, որ այստեղ ավելի կարևորը, որ մենք ունենանք մրցակցային դաշտ եւ մրցակցային դաշտի պարագայում մենք փորձենք, որ մենք ավելի շատ ոչ թե հակադրման հակադրությունների ճանապարհով գնանք, այլ համադրությունների, շահերի համադրությունների ճանապարհով։ Ես կարծում եմ, մեր հասարակ, մեր երկիրը իր զարգացման հակադրման ռեսուրս արդեն սպառել է։ Եթե Քոչարյանը գա վերադառնա քաղաքական դարձ եւ ինքն ունենա լուրջ մրցակիցների դեմ Տեր Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը, ապա դրանից մենք կշահենք բոլորս։ Եթե Քոչարյանը գա մենաշնորով կամ նույն Սերժ Սարգսյանը կամ մենաշնորով կամ նույն Տեր Պետրոսյանը հաղթի մենաշնորով, ապա մենք ոչ մեկս ոչ մի օգուտ չենք ունենա։ Իմ համար դա միանշանակ է։ Այսինքն մենք պետք է հիշենք այդ վիվասելի, արմենթելի եւ
Bilaini եւ բանի պատմությունը։ Իսկ չկա այդտեղ բացարձակ դրական եւ բացական կերպարներ։ Եթե Քոչանը չմտնի խաղի մեջ, եթե Տեր-Պետրոսյանը չմտնի խաղի մեջ, մենք կունենանք նոր թուրքմեն բաշի։ Եթե Սերժ Սարգսյանը գնա հանձնի սաղ իր իշխանությունը Տեր-Պետրոսյանին, Քոչանն էլ չգա, մենք կունենանք երկրորդ թուրքմեն բաշի։ Եթե Քոչանը վերադառնա, նրանք բոլոր ասեն շնորհակալություն, մենք գնում ենք, ասենք նա գա վերադառնա, մենք կունենանք երրորդ թուրքմեն բաշի։ Մենք պետք է այդ պարս պրիմիտիվ կները գավառական պատկերացումներից դուրս գանք։ Մենք պետք է ունենանք մրցակցային դաշտ, մենք պետք է ուրախանանք, որ ինքը վերադառնա եւ ինքը դժվար կարողանա վերադառնալ, որպեսզի այդ մրցակցային դաշտում մենք բոլորը շահենք։ Դրա վառ օրինակը մենք տեսել ենք, ինքը մենք չենք կարող հասկանանք, որ նույն հերարտարության ոլորտի պատկերացումները չենք կարող տեղափոխենք քաղաքական դաշտ։ Շատ պարզ է։ Ամենահետաքրքիրը, գիտեք, որ այդ արդեն վերջին րոպեն, որ մենք խոսում ենք 3 հոգու մասին, այսինքն առաջին, երկրորդ եւ երրորդ նախագահների։ Ինչու էլ ոչ ոք չկա։ Արմեն ջան, ոչ մեկի ձեռքը չի բռնում եւ ես չեմ բացառում, որ 4-րդ մարտներ կա։ Չեն բռնում, նրանք չեն գալիս պարզապես։ Գիտեք, հիմա process-ները այդպես են գնացել։ Հիմա կարողապես այդ process-ները սիտուացիան այնպեսի զարգացում գնա, որ 4-րդ մարտն էլի հայտ գա, որը շատ ավելի լավ կլինի նաեւ։ Հասկանում եք, այսինքն մենք պետք է մտածենք ոչ թե մենք անձերի հետևից թե որ անձը գա, որ մենք այդ անձի տակ պարկենք, կարողանանք այդ անձի միջոցով ինչ-որ բանի հասնենք։ Այդպես բան չի լինելու։ Չկա տենց մի հրեշտակ, որ գա Հայաստանի տարի լուսապայծառ ապագա։ Այդպես բան չի լինելու։ Հայաստանի լուսապայծառ ապագայի ճանապարհը դա մրցակցային դաշտերի ձևավորումն է։ Այդ ձեր ասած շաքարի մոնոպոլիան, եթե վերանա այս ոլորտների մոնոպոլիան, այդ թվում նաև քաղաքական որոշումների մոնոպոլիան, մենք իսկապես կգնանք լուսապայծառ ապագա։ Շնորհակալություն, քաղաքագետ Երվանդ Բոզոյաններ, իմ զրուցակիցը, Վաղադրից կանդիպենք, տեսություն։